Սիրելի ունկնդիրներ, հունվարի 15-ին Փարիզի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ցուցասրահում տեղի կունենա Գենեզիս անցյալի և ապագայի հատման կետ խորագրով ցուցահանդեսի բացումը։ Եվ այժմ տեսակապի միջոցով զրուցելու եմ ցուցահանդեսի հեղինակ, արվեստագետ, նկարիչ Արա Շահումյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շահումյան, և բարի գալուստ IPFM։ Շնորհակալ եմ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հիանալի տրամադրված նոր բարձունքներ նվաճելու։ Շատ լավ, բայց մինչ բուն թեմային անցնելը, կարաչարկեի մի փոքր զրուցեինք ձեր մասնագիտական ուղու և արվեստի մասին, որպեսի մեր ունկնդիրներն ավելի լավ պատկերացում կազմեն ձեր մասին։ Եվ այսպես, դուք ծնվել եք Երևանում, արվեստագետի ընտանիքում, քանի որ ձեր հայրը հայտնի արվեստագետ, որը տարիներ շարունակ եղել է Երևանի գլխավոր նկարիչ Հաղթանակ Շահումյանն է։ Եվ օրինակ, ես վստահ եմ մեր ունկնդիրներին հետաքրքրում է, թե ինչպես է անցնում մանկությունը արվեստագետ ընտանիքում։ Բավականին հետաքրքիր, գիտեք, հայրս 4 զավակ ունի, միայն ես եմ ընտրել պաստորեն նկարչության արվեստի ճանապարհը, այդքանով իմ կյանքը հագեցած է եղել արվեստով։ Որովհետև միշտ այսպես մտածում ենք, որ երբ որ արվեստագետի ընտանիքում ես, լրիվ այլ կյանք ես ունենում և այլ մանկություն, ավելի հետաքրքիր, քան սովորական մարդկանց մանկությունն է անցնում։ Կախված է շատ հանգամանքներից, որովհետև իմ եղբայրներն ու քույրը այլ ուղիներ են ընտրել։ Դուք հետագայում ավարտել եք Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանը, որից հետո նաև ավարտել եք գեղարվեստի ակադեմիան։ Այլ հենց ես այստեղ էի ուզում հենց այդ հարցը տայեմ, օրինակ ինչպես ստացվեց, քանի որ նշեցիք, որ երեխաներից միայն դուք եք ընտրել այս ուղին, որ ընտրեցիք հենց նույն ուղին, արդյոք երբ ծնվում ես արվեստագետի ընտանիքում, այլ մասնագիտության մասին չես էլ կարող օրինակ մտածել, արվեստի գենը ինքնին խոսում է։ Գիտեք, մեր ընտանիքում ընդունված չի ուղղորդել զավակներին, բոլորը ամեն մեկը անցնում է իր ճանապարհը, արվեստը ինձ համար այն տեղն է, որտեղ ես մտածելու, աղոթելու հնարավորություն եմ գտնում, այսինքն ես կյանքի ընթացքում զբաղվել եմ շատ տարբեր գործունեությամբ, բայց միայն ստեղծագործելու այդ ընթացքում է, որ միտքս հանգստանում է, փիլիսոփայությունը սկսում է ինձ ավելի պարզ դառնալ, կյանքի փիլիսոփայությունը, ապագայի փիլիսոփայությունը, այսինքն ստեղծագործելը, երբ որ նկարում ես, այսպես ավելի պարզ ասեմ, ոնց որ աղոթքի պես բան լինի, ընգնում ես մի դաշտ, որտեղ չես կարող ընգնել կենսաղում։ Փաստորեն վրսնի միջոցով այսպես արտահայտում եք ձեր բոլոր մտքերը, գաղափարները։ Դե մեր այն եղանակը, որը ես սովորել եմ հորիցս, այդ արվեստի ձևը, ինքը ամբողջը սիմֆոնիզմի, փիլիսոփայության, հոգու, մարմնի, բարի, չարի, սև ու սպիտակի անընդհատ մեկը մյուսին փոփոխող։ Իսկ այն հետաքրքիր է, որ տարիքից եք նկարում։ Չեմ հիշում, գիտեք, շատ վաղուց էր դա։ Փաստորեն վաղ մանկությունից, եթե չեք հիշում։ Այ հերք է, դեզներ մեծացել եմ մի անգամի թե աշխարի մեջ, չեմ էլ զգացել, որ նկարելը ինչ-որ հատուկ աշխատանք է։ Դուք նկարել ձեր նկարները, նկարելու ձատ նաև Հայաստանի ազգային պատկերասրահի աշխատակից եք, այդ ինչ համագործակցության մասին է խոսքը։ Ես ազգային պատկերասրահում զբաղվում եմ նկարների վերանորոգումով, վերականգնումով, այսինքն ռեստավրացիա։ Շատ լավ։ Եվ այո, աշխատել եք նաև Հայաստանի պատմամշակութային ժառանգության գիտա հետազոտական կենտրոնում։ Այո, դա արդեն 3 տարի առաջ էր և մեծ հարուստ փորձ թողեց իմ ստեղծագործական աշխարհի վրա, շփվելը պատմամշակութային արժեքների հետ և գտնել դարերի խորքից եկող
իմաստություններ, ճշմարտություն, գաղափարներ, դա միայն հարստացրել է իմ ներաշխարը եւ իմ արժեքը եւ միգուցե եւ ապագայի իմ գործունեության վրա որոշակի հետք արդեն թողել։ Շատ լավ, այ հետաքրքիր է, որն է Արա Շահումյան նկարչի ոճը։ Բարդ է ասել, որովհետև ես ստացել եմ բավականին լավ կրթություն, բոլոր հնարավոր եղանակներով փորձում եմ ստեղծագործել, թե գրաֆիկայի մեջ, թե գեղանկարչության մեջ, թե լուսանկարչության մեջ, վերջին տարիներին նաև վիդեո արտ, նաև Հայաստանում համագործակցում եմ տարբեր կինո արտադրողների հետ։ Պաստորեն, խոսքը տարբեր ոճերի մասին է։ Ահա, իհարկե, արվեստագետը սենց խոսքա չէ, որ նկարիչը գտնալով ջրի վրա էլ կնկարի, եթե ունի ասելիք, որ ուզում է տեղ հասցնի տարբեր շերտերին։ Ինչպես կնկարագրեք ձեր արվեստը, ի՞նչ կարևորագույն գաղափարներ եւ փիլիսոփայություն են արտահայտում ձեր աշխատանքները, որոնք հենց այս պահից արդեն մեր Facebook-յան հետևորդները կարող են դիտել մեր էկրանին։ Գիտեք, շատ դժվար է արվեստագետին ինքը իրեն մեկնաբանի եւ գնահատի։ Դա երևի թե արվեստաբանների կամ կուրատորների խնդիրն է։ Ես իմ այն ինչ որ ուզեցել եմ ասել, այն ինչ որ զգացել եմ եւ ուզեցել եմ փոխանցել, ես փոխանցել եմ պատկերների միջոցով, թե լուսանկարչական, թե գեղանկարչական, թե գրաֆիկական իմ աշխատանքներում, եւ հույս ունեմ, որ հենց հանդիսատեսը ինքը կպատասխանի նման հարցերի, եթե գտնի ընդհանրություններ իր հույզերի, փնտրումների եւ նպատակների մեջ։ Այ դիտելով ձեր նկարները, այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ ձեր բոլոր աշխատանքների կիզակետում մարդկությունն է իր բոլոր դրական դրսևորումներով, ճիշտ եմ ընկալում։ Ես փնտրում եմ մարդկանց մեջ դրականը, այսօր ընդունված է միայն խոսել բացական կողմերից, բացական խնդիրներից, միայն տառապանքից, եւ ճիշտ եք ասում, հենց իմ արվեստում ես անընդհատ փնտրում եմ դեպի լույսը, արևը, մարդու մեջի լավագույն հատկությունները, որտեղ ինչքան կարելի է խոսալ դավաճանությունների, հազար ու մի բացական կողմերից, երբ որ մենք պետակենտրոնանանք որպես քրիստոնյա աշխարհ, Քրիստոսը որպես օրինակ, չէ, ինքն իր օրինակով ծառայեց, որ 2000 տարյան մարդությունը դա վերցնում է որպես գեր նպատակ, լինել բարոյական, հոգևոր եւ մերժել բացականը, նյութականը, այսինքն սա մտածելակերպը, որ գալիս է քրիստոնեության քաղաքակիրթ աշխարհի սկզբունքներից նաեւ։ Եվ երևի հոգեպես էլ, հա, ֆիքսվելով բացասականի վրա, հնարավոր չի առաջ շարժվել, գնալ դեպի առաջ, փորձել փոխվել, բարեփոխումների ենթարկել ամեն ինչ։ Ինչքան էլ որ ծանր լինի իրավիճակը, մարդը պետք է ձգտի լույսի։ Ինքը անկախ իրանից, եթե կյանքը շարունակվում է, անգամ գիտեք, որ մի ֆերման գնում է, անգամ ասֆալտի մեջ, ինքը ճանապարհ է գտնում դեպի արև, դեպի լույս, դեպի ծաղկում, նույն այն մարդը։ Մեզ արհեստականորեն անընդհատ մտցնում են ընկճվածության մութ, առանց գիտելիք դաշտ, բայց մենք պետք է ձգտենք դեպի գիտելիքը եւ լույսը։ Այո, շատ ճիշտ եք։ Այ հիմա անդրադառնանք հունվարի 15-ին կայանալիք, որը նախնական տվյալներով տևելու է մինչև հունվարի 31-ը, ձեր ցուցահանդեսին, որն անվանել է Գենեզիս, ծագում, անցյալի եւ ապագայի հատման կետ։ Այ մի փոքր կբացատրեք ինչու այս խորագիրը։ Գիտեք, Երևանի մեր կենտրոնի արվեստանոցի պատշգամբից ես տասնամյակներով լուսանկարում եմ Արարատը, օրվա տարբեր ժամերին, տարվա տարբեր եղանակներին, եւ հիմա արդյունքում ստացվել է մի շարք
Քաղված եմ արել լավագույն կադրերի, դրանով ներկայացնում եմ մեր անցյալը, այսինքն քաղաքակիր քրիստոնյա աշխարհի հիմքը սկսվում է Նոյան տապանի պատմությունից, քաղաքակրթության սկիզբն է դրվում Արարատի փեշերին, բայց այսօր աշխարհը լինելով այս իրախառը վայրեվորումների մեջ, կարծում եմ սպասում է և կարիք ունի նոր գենեզիսի, որը արդեն պետքատան նոր սերունդը, այսինքն տեխնոլոգիապես գիտականորեն զարգացած նոր աստիճանի վրա պետք է անցնի մարդկությունը, ըստ իմ պատկերացումների, որը և ամեն օր տեղի է ունենում. Այս հեռախոսները մեր ձեռքի համակարգիչները, աշխարհը փոխվել է իրականում, բայց մարդկությունը դեռ պատրաստ, վերջնականորեն պատրաստ չի նոր աստիճանի անցնելու, և կարծում նոր սերունդը այդ քայլը պետք է անի, և հայկական մշակույթը մեծ դեր ունի կատարելու այդ ճանապարհը, այդ ճանապարհում ուղղորդելու մարդկությանը։ Մանավանդ 20-րդ պատերազմից հետո, երբ որ ես շփվեցի շատ տեխնոլոգիական տարբեր կազմակերպությունների և գիտնականների հետ, պարզվում է Հայաստանում այսօր շատ հետաքրքիր զարթոնք կա, որը ես նկատեցի հենց առաջին հերթին արվեստի ոլորտում, օրինակ Արտ Վարդալ գործուն ունի, որի ռեզիդենտ եմ ես նաև Հայաստանում, պատերազմով անցած տարբեր նկարիչներ, արվեստագետներ միավորվել, նոր սկզբունքային հարաբերություններ են փորձում ձևակերպել, էվոլյուցիայի բերելով առաջին հերթին մեր հասարակությանը, և հետո ես նկատեցի, որ գիտական մի մեծ ալիք է վերադարձել Հայաստան, որոնք ահավոր հետաքրքիր մտքեր, փիլիսոփայություն և աշխատանք են կատարում Հայաստանում այս պայդրությամբ, և շատ կարճ ժամանակ հետո ես կարծում եմ հայկական ազգային գիտությունը բավականին հետաքրքիր առաջարկներ կանի մարդկությանը։ Պաստորին, կարևորագույն հարցեր եք բարձրացնում այս նկարների շարքով, այն ինձ հետաքրքիր է նաև որն է այստեղ կնոջ տղամարդու և երեխայի դերը։ Կինը, գիտեք ոնց է, տղամարդը զինվոր է, բայց մշակույթը պահում ենք անայք, երեխային օջախի մոտ, օջախը միշտ վարպահելով, երեխային բարոյական արժեքները ձևակերպելով և ուղղորդելով զբաղված է կինը, կինն է մշակույթ պահողը, կինն է մշակույթ փոխանցողը իր զավակներին, օջախ պահողը կինն է, դա մեր մշակույթի մեջ, խոսքի մեջ մենք պահել ենք, բայց չենք գիտակցում դա ինչ է, կինը կարևորագույն միավորն է մշակույթի ձևավորման և ապագայի, այսինքն հոգևոր փոխումների ուղղությունը տալիս է կինը, կամ նյութական աշխարհ դեպի հետաքրքրությունը երեխայի ստեղծում է կինը, այսօր հայ կնոջից կախված է ամեն ինչ, ապագա սերունդին ինչպես կդաստիարակի, հայրենասեր թե օտարամոլ թե ճաշակով թե անճաշակ, միշտ կինն է դրանով զբաղվում, եւ վերջի վերջո կրթված դե միանշանակ կրթությունն է, որ ուղղություն է տալիս մարդուն դեպի գիտություն, տեխնոլոգիաներ, դեպի տեզեր, այո, շարքը անվանվում է գեղանկարչություն լուսանկարչության գործիքներով, այ ինչու որոշեցիք այս անգամ առանց վրձնի փոխանցել ձեր ասելիքը? Ես չորոշեցի, իրականում ինձ համար լրիվ միևնույն է, թե ես ինչ գործիքով կխոսեմ, վիզուալ արվեստը
ինձ համար մեկ ոլորտ է, որի գործիքները իշխանը տատանվում փոխվում են, միայն կարող են ավելացնել, ասենք իմ վարպետությունը, բայց ասելիքը տարբեր գործիքերով միևնույն է նույնը։ Դամար ես չեմ ազգում գործիքը ինձ, միևնույն է ինչ գործիքով խոսեմ։ Շատ լավ, կարևորը ասելիքն է։ Այո, փիլիսոփայությունը ասելիքը տեսլականը։ Հունվարի 15-ին ուրեմն ցուցահանդեսի բացումից առաջ ժամը 16-ին կայանալու է հանդիպում զրույց արվեստագետի հետ։ Այ հետաքրքիր է, ինչ թեմայով եւ որն է լինելու նպատակը այս զրույցի։ Թեման գենեզիսն է։ Արարատի քաշին պետք է լինի նոր գենեզիս, որին արդեն որը կայացնելու համար արդեն աշխատում են թե հայ գիտնականները, աշխարհասփյուռ, որոնք շատերը վերադարձել են Հայաստան, թե հայ մշակույթը, արվեստագետների, գործող արվեստագետների, երիտասարդ արվեստագետների, կոնցեպտուալ արվեստագետների միավորումներով, թե հասարակությունը, թե մեր սփյուռքը, որը յուրաքանչյուրը տառապում է Հայաստանի այսօրվա խնդրով, Արցախի խնդիրներով, ուրիշ խնդիրա, որ այսօր մենք միակամ չենք և մեզ անճար ենք զգում շատ երկրներում նստած, բայց բոլորի ձգտումներն ու մտքերը մեր եղբայրների կողքին են և փորձում ենք գտնել ճանապարհներ դեպի ապագա։ Մինչև չերազես աստծուն, երկնքին չես աստծուն։ Սա ես չեմ ասել, սա շատ հին միտք է։ Եվ մեր երազանքները պետք է լինեն անծայրածիր, մաքսիմում, մանավանդ քարից հաց քամող մշակույթը 21-րդ դարում պետք է գտնի նոր ուղիներ տեխնոլոգիական և նաև իրենով ուղղորդի մարդկությանը։ Պաստորեն, դուք կողմնակից եք, դուք կողմնակից եք արվեստի եւ նոր տեխնոլոգիաների միաձուլմանը, որ մեկը մյուսին միայն կարող է օժանդակել, օգնել։ Գիտեք, եթե նայեք պատմում այն փուլերը, որոնք եղել են, օրինակ Իտալիայում, Վերացնում, կամ չգիտեմ Հունաստան, Կիլիկյան Հայաստան, չգիտեմ որ փուլը արվեստի որ աշխարհի որ ծայրում վերցնեք, ինքը անպայման ազդեցություն է տեխնոլոգիական զարգացման, այսինքն արդյունաբերության առկայության, տնտեսական հզորությունների, Իտալիայում ասենք Մեդիչիներն էին, չէ՞, հայտնի ֆինանսավորում և պատվիրատուն արվեստի, որի հետևանքով ստեղծվեցին տենց գիգանտներ արվեստի, անուններ չտամ, շատ գիտեք դուք, ինչ եմ ուզում ասեմ, տեխնոլոգիան, գիտությունը և արվեստը, իրանք մեկ օրգանիզմ են, ստեղծագործ մարդու մտքի արգասիք և արդյունք։ Քիչ առաջ, ինչպես նշեցիք, Հայազգը այս պահից կարելի ասել զարթոնք է ապրում և այսպես ասած վերածննդի առջև է կանգնած, այլ մեր ունկնդիրներին շատերին հետաքրքրում է, նման պարագայում եթե որ ունեցել ես այսպեսի դժվար տարիներ և արդեն այն պահն է, որ այլ ընտրանք չունես, վերածնում դեպի զարթոնք, դեպի դրականը, դեպի առաջ, այս ամենի մեջ ո՞րն է հենց կոնկրետ արվեստագետի դերը։ Գիտեք, ես երկար եմ մտածել, թե ինչ դեր է կատարում պետականության մեջ արվեստը։ Վերջին տարիներին Հայաստանում արվեստագետները բավականին անտեսված են թե օրենսդրության, թե համակարգի կողմից։ Օրինակ իր տանը ստեղծագործող նկարիչը, որը որևիցե միտեղ չի աշխատում որպես դասախոս կամ վերականգնող վարպետ, չի նկատվում։ Համակարգի կողմից երևի թե ընկալվում է որպես պորտաբույս։ Այսինքն արվեստագետը իր ֆունկցիան չի կատարում հասարակության տարբեր շերտերին միավորելու, գաղափարներ ստեղծելու, երազանքներ ստեղծելու գործում, ինչին միտված է արվեստը որպես պետականաշինության հետաքրքիր գործիք։ Արվեստը ամենայն հավանականությամբ փոխինձն է պետական տարբեր համակարգերին
միավորող եւ ուղղություն տվող։ Այսօր Հայաստանը ունի բազմ քուսակցություններ, 100-ից ավել, 120 թե ինչքան։ Բայց մեկ ընդհանուր նպատակ այդ քուսակցությունները չունեն։ Իրանք յուրաքանչյուր ունեն իրենց գաղափարախոսությունը, լավ թե վատ։ Բայց ընդհանուր երազանքը, որը պետք է ձևակերպեր արվեստագետը, արվեստագետը բաշխում է։ Հա։ Պետականաշինությունով զբաղվող քաղաքագետները, ուսուցիչները, իրանք սպասում են անընդհատ, որ արվեստագետը պետք է գնա հրապարակ ու անվանեն, որ մտավորականները մեր հետ են։ Այդպես չի լինում։ Մտավորականին ձևակերպում է հասարակությունը։ Հասարակությունն է կանգնում մտավորականի մեջքին և մանդատ տալիս, որ մտավորականը իրան մտավորական զգա։ Այսինքն պատասխանատու ինչ որ մի խումբ մարդկանց համար։ Իսկ այժմ որևէ դրական միտում տեսնում եք այս ուղղությամբ։ Դրական միտքը այնա, որ դրական միտումը այնա, որ ես դա գիտակցում եմ եւ դրա մասին հիմա խոսում եմ ուրիշ ընկերները, որ չի կարող արվեստագետը գնա կանգնի քուսակության կողքին եւ չվարկաբեկվի։ Արվեստագետը նախ պետք է իր ապրածով ապացուցի իրան հետևող մարդկանց, որ ինքը ունակ է դրոշ տանելու եւ իրանը դրոշը իր ձեռքին տան եւ ինքը գնա։ Ոչ թե հրապարակում սպասեն, թե երբ է հերթական դիպլոմավոր արվեստագետը գալու իրանց կողքին կանգնի, որպեսզի հետը բերի իր ծափահարողներին։ Պաստորին, արվեստագետներին մենք որպես սենց արվեստագետ արժևորելու խնդիր ունենք Հայաստանում։ Միանշանակ, խորհրդային տարիներին խորհրդային Հայաստանը արժևորում էր, տպագրում էր այդ նույն գրողների գրքերը, տարբեր երաժիշտների երաժշտություններ դառնում հայտնի, որով ընդգծվում էր արվեստագետի կարևորությունը, այսինքն պետականությունը ծլակներ էր դնում որակների վրա, և խորհրդային տարիներին այդ որակները մշակվում էին և անցկացվում էին ամենաբարձր ֆիլտրներով, և չէր կարող ցույլ արվեստագետը կոչվել մտավորական։ Ինքը պետք լիներ նախ հասարակական, նաև իր մասնագիտության մեջ լավագույնը, նաև բարոյական կերպար։ Պետականությունը ունի խնդիրներ, դրանցից մեկը ձևակերպելն է, թե ովքեր են այս կարևորագույն կերպարները հասարակության մեջ, որը խորհրդային տարիներին կոչումներով և բաներով, մշտականշաններով էին ուղորդում։ Այսօր Հայաստանում անգամ կոչումներն են հանում, ինչ-աթե չեն կարողանում արդար համակարգ ստեղծել, որը կորոշի, թե ով է դրական կամ ոչ այդքան դրական այս կոչման համար։ Դե միգուցե տարիներ շարունակ անտեսված լինելով արվեստագետները, այս ամենը միանգամից վերափոխելն էլ երևի այդքան բավականին հեշտ աշխատանք չէ, միգուցե որոշ ժամանակ է պետք անցնի, որ այս նոր այսպես համակարգը կարողանա գործել եւ արվեստագետը ունենա իր ուրույն տեղը հասարակության մեջ եւ իր անելիքը ունենա։ Գիտեք, ժամանակը ինքը շատ հետաքրքիր գործիք է, ինքը չունի ոչ սկիզբ, ոչ վեր։ Բայց ես ապրում եմ հենց հիմա, ու ես այդ ժամանակը չունեմ նվիրելու, սպասելու, թե վաղը երբ եմ ունենալու իր լավ երկիր։ Ես հենց հիմա պետք է փոխեմ իմ միջավայրը։ Երկու տարի հետո ես այլ ժամանակի մեջ կլինեմ, այլ գործիքներով կզբաղվեմ։ Իսկ պետք չի գա մի պետական այր, որը պետք է իմ ժամանակի հաշվի սովորի։ Մանավանդ բարոյական մարդը օրուքշով չի քնի, մեկ շաբաթվա մեջ կարող է իմանալ այն, ինչ իրան պետք է կառավարման համար։ Ոչ թե նստի կես տարի, մի տարի, երկու տարի, երեք տարի, և իմ հազարամյա մշակույթի կրող ազգին այս աստիճան մասնատեն։ Ես չեմ դնում տարբերություն ներկա, անցյալ մեր քաղաքական գործիչների մեջ։ Սա մեկ ուղի է, որը մեկը մյուսին լրացնող, մեկը մյուսին շարունակող համակարգ է։ Բայց ես որպես քաղաքացի, որպես արվեստագետ, ուզում եմ հենց հիմա տեսնել իմ երկիրը, իր օրենքները քաղաքացուն պաշտպանող
քաղաքացուն ծառայով եւ քաղաքացուն մշակույթը պաշտպանող եւ մշակույթի համար ապագա ստեղծող պետականություն։ Այո։ Ես չեմ ուզում ապրել վաղվա օրը։ Այ դուք հիմա գտնվում եք Իսպանիայում, կասեք ինչ նպատակով։ Ճիշտ ասած, ես Փարիզ եմ եկել, որպեսզի մեկնեի Միացյալ Նահանգներ, որովհետև այնտեղ իմ լավ բարեկամ Հովսեփյանների ծառայում որոշակի պրոյեկտներ ունեի։ Բայց Փարիզում իմ ընկերները եւ հայկական համայնքի հետ շփվելու արդյունքում ես 2 ամիս մնացի Փարիզում, եւ այնպես ստացվեց, որ մի գաղափարից հետո մյուս գաղափարը, մյուս գաղափարից հետո մյուս գաղափարը, հիմա հասել եմ Իսպանիա։ Բայց մի քանի օրից էլ վերադառնալու եմ Փարիզ իմ ցուցահանդեսի բացմանը։ Իսպանիայում հետաքրքիր պրոյեկտ կա, որը հիմա քննարկման փուլում է, մասնավորապես բասկերի երկրում ուժեր կան, որոնք շատ մեծ ցանկություն ունեն կապերը ուժեղացնելու հայկական պետականության եւ մշակույթի հետ։ Շատ հետաքրքիր արտեֆակտներ են եղել եւ որպես արվեստի ներկայացուցիչ ինձ խնդրել են զուգահեռ նաեւ այդ արտեֆակտները միասին ուսումնասիրենք, զուգահեռին ստեղծագործությունները երկխոսություն բացենք Իսպանիայի եւ հայ մշակույթի միջեւ, եւ այս պայմանությամբ բանակցության փուլն ինչպես կազմակերպել, ոնց անել, որ ավելի հնչեղ լինի։ Մի խոսքով, հիմա ես վերադառնամ Փարիզ, հետո նորից Իսպանիա, այդ հարցերը վերջնական կարգավորելու հարցով։ Ես եթե չեմ սխալվում, միայն Փարիզում այս ցուցահանդեսը չի, որ տեղի է ունենալու հունվարի 15-ից սկսած, այլ տարեվերջին նույնպես վերադառնալու եք, բայց այս անգամ մեկ այլ ցուցահանդեսով։ Հույս ունեմ, որ այդ ցուցահանդեսը, որը առաջարկություն է կատարել, հնարավոր է նոյեմբեր ամսին կգտնի այդ տեխնիկական միջոցները, որով իմ վիդեոարտը կցուցադրեմ երևի թե Ալֆորդինում։ Շատ լավ։ Մեր ռադիոընկերությունն էլ, այո, մեր հայկական ռադիոն էլ հենց գտնվում է Ալֆորդինում, այնպես որ գալու եք մեզ մոտ։ Այո, ես ճիշտ ասած նայում եմ ժամանակին եւ ցավոք մեր եթերաժամը սպառվում է։ Սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրն էր արվեստագետ նկարիչ Արա Շահումյանը։ Շատ շնորհակալ ենք ձեզ, որ լինելով չափազանց զբաղված ժամանակ հատկացրեցիք մեր ունկնդիրներին։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում եւ անհամբեր սպասում հունվարի 15-ի ձեր եւ հանդիպմանը եւ ցուցահանդեսի բացմանը, վստահ լինելով, որ մեր ունկնդիրներից շատերը այդ օրը ներկա կգտնվեն անձամբ։ Ուրախ կլինեմ, ձեզ էլ շատ շնորհակալ եմ, հատկապես այդ ռադիո ընկերությանը, որ հյուրընկալեցիք ինձ։ Մեծ սիրով։ Եվ իմ խոսքը հասցրեցիք մեր շատ հայրենասեր հայրենակիցներին աշխարհասփյուռ, որոնք պետք է հավատով լցվեն իրենց մշակույթին, պետականության եւ հատկապես ազգի նկատմամբ։ Մեզ շատ են բաժանել վերջին 30 տարիների մեջ, ժամանակն է գիտակցենք եւ գեներացնենք նոր հայկական երազանք։ Այո, շատ լավ, ցտեսություն, ձեզ բարի օր եմ մաղթում, իսկ մենք սիրելի ունկնդիրներ կհանդիպենք մյուս 5 շաբթի։